Can, հենց մտնեք, կիսեք, որ ժողովուրդը հավաքվել է, շատ կարճ մի քիչ զրուցենք, նոր ասումա սրտներս հովացնենք, գնանք, պատահմամբ փորձեցի սենց, առանց ինչ-որ նախորոք զգուշացնելու, փորձեցի մտնեմ էֆիր, համ սրտիս ուզած ասեմ հանգստանամ, համ դուք էլ ձերը ուզենակ ասեք, գրեք հանգստանակ, որ ասմա պուքներ ես թապենք ես սդայի ռեզինների վրա, ես դրանց նանը, ինչ չզանգեք, ես էֆիրում եմ, բարև, բարև բոլորին, Սդեի համար, Աննա ջան, կասեմ, որ ռեզիններ են, ինչ ասեմ, ախ, կասեմ, որ ոչ մեկի պետական մարմնի աշխատողների, ոչ մեկի են տանձի պոչ ինչի, թե սեփական հայրենիքը, ինչ կլինի, ինչ կկատարվի, հերթական անգամ թքեցին ազգի վրա, մի վարկյան ժողովրդյան մի հատ կիսվեմ մեր խմբերը ու շատ կարճ մի բան ասեմ էլի, կիսվեցի, հավաքվեցինք, Օքեյ, ձայնս էլ լսվում է, ժողովրդյան, նախ առաջին ասեմ, որ խայտառակություն է, պարզբան է, այսինքն ՍԴ-ի մեր ռեզինները, ասում են, յանի յա խատը նիմայա էլի, խաբար չեմ, ես ինչի մասին եք խոսում, ինչ-որ հակասություններ, եվ այլ են, եվ այլ են, այկ ովի տրուսիքներ, բա որ հակասությունը կամ էսա, կամ էնա, բա մի հատ դիմում գրեք, չեմ անում, էդ ոնց է այդ ամեն ինչի անունը, հա, որ այդ ամբողջ դատախազությունը, միլիցայությունը, չգիտեմ ընդեղ դատարանը, դատավորներից բրնած, բոլորին, հա, ովքեր այսքան օր աշխատում էին հրեշին պակելու համար, անգամ որոշ չապով պակեցին և այլը նետ հոտվածներով, բա մի հատ դիմում գրեք, մի հատ հայտարություն արեք, որ այդ բոլոր այդ դատախազության, հա, բոլոր այդ աշխատողներին մի հատ սենց ձերպակալ են ու սաղին լծնեն բերթերը, որ նման հակասող կայլեր են անում, խիղջ ռոբիկին, բրնել են են անում է խավին, հա, ինչի չեք անում, տոնտոնիք եք խաղում ժողորդի հետ, այվ ողորմելին էր, բալավ, սենց բրնել եք օրենքով տունտունիկ եք խաղում, հա, պաս եք անում եք ըտմյուսի, ժամանակ եք ձգում, ժողորդի ներվերի հետ խաղում, հա, թքում էր եսներին ժողորդին, դիմադրում մեր պետականությանը, դիմադրում կարավարությանը, որ կարավարությանը ֆուֆլոհանեք, բալավ չեք մտացում, որ մի օր մի հատ ուղիղը թափած, ինչ-որ մի Նաիրի Հունանյանի նման, հենց քեզ, ՍԴ-ի նախագահ ես, ինչ ես, ՍԴ-ի անդամ ես, ՍԴ-ի տապճկա ես, կովրիկ ես, գատանը դեմա իրը խուտաչկի տարես, գյուլիք ես, չես մտաց է այդ մասին, որ կարող ժողովրդի համբերությանը հասնի, էլ չնայի Նիկոլ Փաշինյան, էլ չնայի դեմոկրատիա, չեք մտածել այդ մասին, լավ երկրի մասին չեք մտածում, ձեր սեփական կյանքի կամ ընտանիքի մասին էլ չեք մտածում, դուք տեսել եք ինչքան կոչեր են անում արդեն, որ հաշվի չառնեն ոչ մի բան, գյուլ են ձեզ սաղին, լսել եք գոնե, թե մտածում եք ես ժողովրդի,
30 տարի դիմացել է, այս ձեր թուքումուրին, ոցրփելուն, ու հիմա էլ է դիմանալու, ախր այդ բաժակը, բաժակ կնի, բանկա կնի, չգիտեմ, բոչկա կնի, ախր այդ չափ ունի, ու այդ չափը լցվելու է մի օր, արդեն դուրս է գալու այդ ամեն ինչը, ուզում եք տանեք Ուկրաինա սարքեք, ինչ եք անում, ՍԴ-ի ծայրիկներ, ու մի քանի հոգի է, են որ առավոտի ծիրիգուն կներեք արտահայտությանս ինտերնետում քաքելով մանա գալիս, մտնում այի մեջ, գրումա կերակ, տո գնակեր, հորով մորովը դկեր, 30 տարյա ուտում ենք, ողջ ենք, ոտքի վրա ենք, ու լպայքարելու ենք, ու ձեր նման ողորմելիները, թող չմտնեն իմ մեջ նման ապուշություններ չգրեն, իսկ դաշը ժամանակ չեմ ծախսել, բլոկել եմ, ես մատերս ապսուսա, որ գրեմ ձեզ, կերակ, ասմա ծիծաղում է նաով, վերջում է ծիծաղում, ոչ մեկ չի ասել, որ մեր պայքարը լինելու է տունտունիկ, կամ ռամաշկա, գրում են, ես բան իմաց մարդ եմ, ես որ բան եմ գրում, խիչ ես համաձայնվում, իմ էջում քո էջիդ նման չի, իմ էջում կան քոչարյանական մարդիկ և նիկոլական մարդիկ, մի հատ էլ ասա սիրում են իրար, գրկա խառնված քո էջում խորոված են ուտում, ես չեմ պատրաստվում ամեն տխմարի հարցին, ժամանակ կորցնեմ ու պատասխանեմ, ես 3 տարի կորցրել եմ դրա վրա, ու էշին գիտուն չես սարքի, էշը մնումա էշ, եթե սեպական ուղեղ չունի, թացը չորիս տարբերի, կամ հարցերա տալի լղոզված սենց, են որ ասումա համ բորշից, համ խորովածից, սենց խարնում, ալուկուլ անում, անենց հարցա տալի, որ դու պտի 3 ժամ ամեն կետ, ամեն նախադասությունը, պատասխանես, կարող է գիտեք ծնունները տա, ես էլ բանա, անդարդ հուրիպերի եմ, ես ակնստեմ կյանքս կպատնեմ ձեզ, կամ կբացատրեմ նորից, ուղեղ ունեք հասկացեք, ու նման ապուշ հարցեր երբեք էլ չգրեք իմ էջի տակ, ու իմ էջը ձեր քարոշչական Բաղրամյան մոլի ռուշը չի, էլ եք հիմա ասել է ինչ եղեք իմ էջից, իսկ հիմա ժողովուր ջան, ինչ որ կատարվեց ես սահմանադրական ծայրիկների արածին միատ անդրադառնամ, ասեմ սենց, զարմացած չեմ, ու թող իմանան, ինչ քան էլ կռուտի տլնեն, հասնելու ենք մեր նպատակին, ինչ քան ուզմա խաղեր տան, հասնելու ենք մեր նպատակին, ու ծոծորակներդ կտեսնեք, բայց դուք Հայաստան էլ չեք տեսնի, Հայաստանի աթոր էլ չեք տեսնի, մոռացեք, մոռացեք, ուզում եք ձեր մեռած տատիկ պապիկներին էլ բերեք, գրանցեք եսին որտեղ, քվյարկություններ արեք, ինչքան ուզում եք ձեզ էշի տեղ դրեք, չեք հասնելու ձեր նպատակին, ինչքան ուզում ա ռոբի բրլանտներն ու ոսկիները ուտեք, չեք հասնելու ձեր նպատակին, ժողովուրդ ջան, այս 3 տարի ա, այս հենց անընդհատ թքում են մեր վրա, հա, այս ուժային կառույցներ եւ այլն եւ այլն, այսի ոնց որ ասումա մեր համար արդեն նորություն չի, այնպես որ տենց շատ մի վրթովեք, մի նեղվեք, մի հիասթափվեք, ու այդ վերջ բառը մի գրեք, հա, այսի վերջնա, ոչ, վերջ գոյություն չունի, եթե վերջնա, եկեք բոլորս ես Հայաստանի դուրը փագենք, բառնի կտանք ռոբին, թողենք ետանք, վերջացրեք այդ բառը, այսի վերջնա, այսի արդեն վսյո եւ այլն եւ այլն, ամբողջ կյանքն ա պայքար, յուրաքանչյուր մարդու կյանքը պայքարա, յուրաքանչյուր մարդու կյանքը, եթե բիոլոգիչսկի վերցնեմ, մենք բիոսիստեմա ենք, որ պայքարում ենք աշխարհի բիոսիստեմայի դեմ, վիրուսների դեմ, անընդհատ ենք պայքարում, կարող ա պատահի ամեն տարի ինչ որ գրիպով հիվանդանալուց ասում ես, էսի վերջնա, վսյո, ես մեռա, յա, թարգեք այդ ամեն ինչին, կյանք ամբողջովին պայքարա, վերջ գոյություն չունի, նորից եմ կրկնում, հեշտ ճանապարհ չենք ընտրել,
Պարզ բան ա։ Ժողովուրդ ջան, մենակ մի հատ համեմատություն անեմ ու դրանից հետո սահմանափակվեմ, որովհետև ինչքան էլ սենց ծանր թուքումուր անեն ժողովրդին պետական համակարգը, ընդդիմադրի կառավարությանը և ժողովրդին, մեկա մեր ջահել սերնդի 5000, 5000-ից ավել են, չգիտեմ, ես կոնկրետ թիվը չգիտեմ, մեր այդ ջահելների կյանքի կորուստից կամ Արցախի կորուստից, թեկուզ փոքր հատված Արցախից, ավելի դաժան չի։ Էնպես որ եկեք ես հարցը հենց հիմա բոլորը չսարքենք, հանգիստ եղեք, ոչ մի սադրանքի պետ չի գնալ ընդհանրապես։ Ու պայքարը շարունակվում ա։ Ոնց որ ասում ա, այդ սև ու սպիտակ, չար բարի և այլն, դա միշտ եղել ա, կլինի, այդ պայքարը միշտ կլինի, հետագայում պայքարներ են լինելու արտաքին քաղաքականության մեջ, այնպես որ նորմալ ա, կոփվում ենք, սովորում ենք, էսի նորմալ ա, դասեր ենք անցնում, օրենք ենք սկսում ուսումնասիրել, հասկանալ։ Այնպես որ եկեք, էս ինչ որ կատարվեց էսօր, թող մեր օրը չփչացնի դա։ Նորից եմ կրկնում, այն ինչ որ կատարվեց Արցախյան պատերազմի ժամանակ, դա ավելի դաժան թուքումուր էր, քան ստե այս ծայրիկների արածը։ Այնպես որ եկեք սպասենք արձագանքի նախառաջինը, երկրորդն էլ մի հատ կասկածանք ունեմ, էս ռեզինները էս ամեն ինչ արեցին, որպեսի ռոբը հանգիստ ընտրություններին մասնակցի, թող Աֆրիկայի են իրա ծառայողներին էլ բերի Հայաստան գրանցի, որ իրանք ընտրեն, արա ում ուզում ես բեր, լսում ես, ում ուզում ես բեր, դու ես ազգին էլ չես տեսնի, դու ծոծորակդ կտենաս, բայց դու Հայաստանի ղեկավար չես լինի, դու չես լինելու, դու չկաս արդեն, այ մուզր, այ վհուկ, դու էսօր վաղը արդեն այն աշխարհ ես գնալու, այդ տականք, չես հասնելու նպատակիդ, լսում ես, ազգս չի թողի։ Ժողովուրդ ջան, սիրում եմ ձեզ, լավ մնացեք, տրամադրությունները հանգարճ չգցեք, ամեն գրածի վրա ուշադրություն չդարձնեք, այդ վերջ բառը թարգեք, վերջ չկա, նոր ենք սկսելու, ամեն ինչ լավ ա լինելու, դուխով ու միշտ միասին, սիրում եմ բոլորիդ, պակա։